Մենք հասանք շատ հետաքրքիր մի թեմայի CSS-ում, այն վերաբերվում է ֆոնային գույնին եւ պատկերներին։ Ես մեր body tag-ի համար այս եզրագծային կանոնը մակրում եմ։ Ահա, տարմացում եմ։ Եվ մենք ընթանորանում մեր HTML edge-ում տեսնում ենք Spitak guin եւ քանի որ մեզmost հատկանշված չէ Fontain guin, ըստ նախնական կառկավումների այն թափանցիկ է։ Հետևաբար մենք տեսնում ենք բրաուզերի կողմից սահմանված Edge-ի Spitak guin-ը։ Իսկ եթե մենք սահմանենք Fontain guin մեր HTML Edge-ի համար, ապա մենք կտեսնենք այն Spitak guin-ի փոխարեն։ Fontain guin սահմանում է background-color հատկացան միջոցով ընդհանրենք վերցնենք body tag-ը եւ դրա համար սահմանենք background-in-guin։ Այն գրվում է այսպես background-color եւ օրինակի համար թողնենի այսպես ինչ-որ մի գույն։ Ես պատառում եմ ֆայլը, թարմացնում եմ բրաուզերը եւ մենք տեսնում ենք, որ spit tag-ը փոխարինված այն գույնով, որը մենք ադտանշել ենք որպես background-in-guin։ Ընդհանուր առմամբ body tag-ը ունի, ունի որոշակի օրհնոզնահատկություններ եւ մենք մեզ մոտ նշել ենք body tag-ի լայնությունը 900 pixel, այսինքն ըստ երևույթի այն պետք է ունենար 900 լայնությամբ ֆոնային գույն եւ մնացածը լիներ սպիտակ, բայց սա body tag-ի առանձնահատկություններից է, որը իսկի ավելի լավ հասկանանք ֆոնային գույնի բոլոր ներբությունները։ Օրինակի համար վերցնենք մեր առաջին վերնագիրը, edge 1 վերնագիրը։ Ես առանձին Edge-ի մեր ներագրի համար ստեղծում am selector եւ գրենք որոշակի CSS կանոններ։ Առաջին CSS կանոնը ես գրում am text-align center։ Մենք այս հատկությանը ծանոթ ենք նախորդ վիդեոներից եւ font-ain-guin որպես background-color ես նշում am spita-guin։ Պապանում am ֆայլը, թարմացնում am բրաուզերը եւ մենք տեսնում ենք մեր Edge-ը վերնագիրը ունի սպիտակ գույն, հատկանշենք եւս մի քանի CSS կանոններ edge1 թեգի համար, օրինակ՝ թող ունենա լայնություն width 300 pixel, թող ունենա margin վերին եւ ստորին ճամանները թողնեն 40 pixel, օրինակ՝ իսկ ձախ եւ աջ կողմից թող հավասարվի mesh-ի դեպքում։ Հատկանշենք նաեւ border եզրագիծ թող լինի ընդհանրեն 5 pixel solid եւ թող լինի այս կարմիր գույնով։ Ես պահպանում եմ ֆայլը, թարմացնում եմ բրաուզերը եւ մենք տեսնում ենք մեր վերնագրը նոր ֆորմատավորումով։ Եթե մենք նաեւ հատկանշենք այս վերնագրի համար մեր օրինակ padding 40 px, ես թարմացնում եմ բրաուզերը եւ մենք տեսնում ենք, որ ֆոնային գույնը վերաբերվում է թեգի պառունակությանը եւ նրա լիցքին այսինքն զբաղեցնում է այն տարածությունը որը գտնվում է եզրագծից ներս մենք ունենք margin սա ոման եզրագծ border եւ padding լիցք ֆոնային գույնը վերաբերվում է միայն պառունակությանը եւ լիցքին սա ֆոնային գույնի առանձնահատկություններից է թող մենք մեզուտ ենթադրենք padding լինի 25 pixel եզրագիծը 2 pixel եւ այս երկու հատկությունները կարող են կ막րել սրանք ի պարզապես ցույց տալու համար նշեցի թարմացնում բրաուզերը ըը ça վերաբերվում է ֆոնային գույնին այժմ դիտարկենք թե ինչպես է հատկանշվում ֆոնային պատկեր css-ում օրինակ կամար փորձենք ստանալ այսպիսի մի արդյունք ենթադրենք մեր html էջում sample body tag-ն որ ունի ինչ-որ ֆոնային գույն այստեղ թող լինի ընդհանրենք մի ինչ-որ div, որը կունենա այսպիսի ֆոնային պատկեր։ Եվ այդ div-ում թող գտնվի ընդհանրենք border-1 տեսակի, եւ այն հավասարեցված կլինի եւ ցած աջ կողմերից եւ վերևից՝ ու ներքևից, այսինքն վերնագիրը գտնվի մեր div tag-ի մեջտեղում։ Դրա համար ստեղծենք առանձին ֆայլ, file new Եվ այստեղ HTML կոդը կարող ենք տեղադրել մեր conflict.html ֆայլից։ Ես այստեղ իսկ կλονավորում եմ ողջ կոդը, տեղադրում եմ մեր նոր ստեղծած ֆայլում -um, եւ այն կարող ենք պահպանել կամ սեղմելով control s կամ file save s։ Ես սեղմում save սեղմ s, անվանում եմ այն կրճատ անվանումով background անվանումը bg.html, սեղմում save Եվ թող մեր edge-ի վերնագիրը լինի font, ոչ, այուսակ այուսակ այս, է, ոչ այուսակ, այն ողյուսակը, այստեղ միացված է conflict.css ֆայլը, որպես ողյուսային ողյուսակի այս փոխարինում եմ bg.css, և ստեղծենք այդպիսի նոր ֆայլ, file, file new, սեղմում am control s, պահպանում am css folder-ում, անվանելով այն bg.css, սեղմում save, պահանելու համար Եվ այստեղ մեզ մոտ թող այս class attribute-ի փոխարեն լինի ID եւ անվանումը ենթադրենք թող լինի main։ Նրա ներսում թող գտնվի edge1 տեսակի վերնագիր եւ վերնագիրը թող լինի my super company։ Ես պահպանում am bg.html ֆայլը սեղմելով control s եւ ստեղծենք սելեկտորները մեր ոչ այն աղյուսակում main id ունեցող div-ի համար եւ մեր edge1 վերնագրի համար։ Առաջին սելեկտորը ցողլինի main id ունեցող div-ը, վանդականիش main եւ երկրորդ սելեկտորը ցողլինի main id ունեցող div-ում գտնվող edge1 վերնագրի համար գնենք այս Yerevan-ակով։ Միաժամանակ մեր body tag-ի համար հատկանշենք նաև font-ain-guyn, body եւ թող լինի guyn-ը background color, ինչ որ մի գույն, որը կընտրենք color mania-ի միջոցով։ Ես ընտրում եմ այսպես է ինչ որ մի գույն, կլոնավորում եմ արժեքը եւ տեղադրում եմ այն մեր կոդում։ Ահա։ Այժմ ավսնենք մեր font-ain պատկերին։ Font-ain պատկերը Կարող եք գտնել CSS course-ի ավելյալ ֆայլերում images bg jpg ֆորմատի այս պատկերն է։ Այն հարկավոր է տեղափոխել մեզմոտ images folder-ies-da անում եմ։ Եվ այժմ մեր main id ունեցող tag-ի համար հatkarնաշենք ֆոնային պատկեր։ Ֆոնային պատկեր CSS-ում հatkarնաշվում է background image հautoload ցան միջոցով եւ այստեղ հարգավորեն նշել այն URL-ը, հասցեն, որտեղից պետք է բրաուզերը կարդա ֆոնային պատկերը։ URL-ը մեր դեպքում պետք է դուրս գա css folder-ից, այնուհետեւ հղaphովվի images folder եւ այստեղից կարդա bg.jpg, այսինքն jpeg ֆորմատի bg անվանում ունեցող ֆոնային պատկերը։ Ես դա նշում եմ, պատառում եմ մեր css ֆայլը, Եվ մեր նոր HTML ֆայլը դիտենք browser-ում։ Ես սեղմում live preview և մենք չենք տեսնում այն article-ը, որը ակնկալում ենք տեսնել։ Մենք տեսնում ենք մի այն ֆոնային գույնը, որը հատկանշել ենք body tag-ի համար, տեսնում ենք մեր վերնագիրը եւ տեսնում ենք մեր ֆոնային պատկերից ինչ-որ մի հատված։ Ինչի է դա այդպես։ Մենք HTML դասից երբոր ճանոթացանք img tag-ի հետ, որի միջոցով կարողանում ենք տեղադրել պատկեր մեր HTML edge-ում, այդ ժամանակ browser-ը ավտոմատաբար կարողանում էր կարդալ պատկերի չափսերը եւ այդ չափսերով պատկերել մեզ անրաժեշտ պատկերը մեր HTML edge-ում։

հատկության միջոցով նշել բարձրությունը 386 pixel եւ դիտենք այն բրաուզերում մենք տեսնում ենք որ մեզmost ամեն ինչ падկերվում է այնպես ինչպես որ մենք ցանկանում ենք մնաց մեզ հավասարեցնել այս div tag-ը որը ունի ֆոնային պատկեր բրավեր, մեր բրաուզերի մեջ tag-ում այնուհետև կհավասարեցնենք նաեւ վերնագիրը մեր tag-ի մեջ tag-ում սկսենք main id ունեցող div-ից հատկանշենք margin-ը ստախնական կառկավորումների այս վերին սահմանը 20 px է։ Թող լինի merch-ի դեպքում 40 px եւ ձախ եւ աջ կողմերից սահմանը թող լինի auto, այսինքն ավտոմատաբար հավասարեցվի, իսկ վերին եւ ստորին սահմանը 40 px։ Դիտենք այն բրաուզերում եւ տեսնում ենք, որ այն պատկերվում է մեջտեղում եւ ունի 40 px սահմանային հեռավորություն բրաուզերի վերին եզրագծից։ Այժմ մեր edge 1 վերնագիրը հավասարեցնենք մեջտեղում։ Առաջին հերթին հավասարեցնենք այն հորիզոնական դիրքով text align հատկության միջոցով, արժեքը նշենք center։ Ահա, այն հավասարվեց հորիզոնական դիրքով մեջտեղում։ Այնուհետև հատկանշենք տառաձևի chops եւ ընտանիք, որը xsi ավելի գեղեցիկ դինի, քան տառաձև կած նախնական կառկավությունն է ֆոնտ հածական միջոցով թողնինի չափսը 42 պիքսել, իսկ տառատեսակի ընտանիքը ընտադրենք 타호մա։ Մեզ մնաց հավասարեցնել այս վերնագիրը մեջտեղում, կախված այն թեգի բարձրությունից ոռում այն գտնվում է։ Դա կարելի անել տարբեր եղանակներով, դիտարկենք դրանցից մեկը։ Հավելյալ ֆայլերում Soft folder-ում կարող եք գտնել այսպիսի մի ծրագիր՝ MySize, տեղադրեք այն ձեր համակարգչում եւ միացրեք այն։ Այն կունենա այսպիսի task։ Սրան միջոցով կարող ենք մենք հաշվել մեր էկրանում պատկերվող ցանկացած chops, օրինակ ենթադրենք հաշվենք հենց այս tag-ի chops-երը, որտեղ որ պետք է աշխատենք։ Տեղադրվումն վերևի հատվածը սկզբնամասում եւ այս, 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 այս ներկևի սլաքի միջոցով իջեցնում եմ այն ներկև։ Սա ընդհանուր առմամբ ծույց է տալիս չափսը ամբողջ։ Թեգի՝ ըստ մեր դեպքում այն 386 պիքսել է։ Իսկ նրա մեջտեղը կլինի 193 պիքսել։ Ահա, ըստ երևույթի մեր վերնագրի մեջտեղի հատվածը պետք է գտնվի այս հորիզոնականում։ Դա կարող ենք անել padding top հատկության միջոցով։ padding top մոտավորապես 150 pixel-ի թողնին։ Ստուգենք բրաուզերում, ըհ երևի մի քիչ ավելացնենք։ Ընթադրենք 161 pixel։ Եվ տեսնում ենք, որ այն հավասարվել է մեր թեգի, մեջտեղի հատվածում։ Հսա ես փակում եմ և շարժվում ենք առաջ։